Սեդա բացատրի հասկանամ, ինչ է նշանակում երեխեդ մահացածը ծնվել, հա? Բա Խոսրովը, դու եկել ես իմ տուն կռիվ ես անում, ես էլ հարց եմ տալիս, պատասխանի, ինչ է նշանակում, որ երեխեն մահացածը ծնվել, բա Խոսրովը, Ինչը չէ, Սեդա, հարց տվեցի քեզ, ոնց է քո երեխեն մահացած ծնվել։ Հեռու մնա, լսում ես, ասում եմ, նորից խնդրում եմ, հեռու մնա։ Ես ինչ է խոսում։ Ես ինչ է խոսում։ Սա գլուխս կպայթի։ Այս Սեդա։ Վախենում եմ մտածեմ ասածներիդ մասին։ Ինչ ա եղել։ Պապա, ինչ ա եղել քեզ։ Հա, չէ։ Ես ես ինչ արեցի, ես ոնց իմ ձեռքով արեցի, Մուշեղը չգիտեր, Մուշեղը ոչ մի բան չգիտեր, Ալո, Մամ, ուր ես, բալես տուն եմ գալիս, հա, բայց որտեղ էիր, կգամ կասեմ, մի հատ լսի ինձ Աշխեն, Մամ, անհանգստանում եմ, սկսում եմ մտածել, որ ինչ-որ բան է եղել, ինձ ասա, պապան գիտի, որ ես տանը չեմ, չէ, չգիտի աշխատում է, բալես խնդրում եմ, հանկարծ չասես պապային, չասես, որ ես տանը չեմ, ուղղակի քեզ խնդրում եմ, լավ, Միլենա հավաքվի գնում ենք։ Ուր ենք գնում։ Տուն։ Իմաստը։ Դու հղի ես։ Ինչի դա քեզ հուզում է։ Հա, խոսքի մեր երեխուն է վերաբերվում։ Խոսրով։ Ես չեմ ուզում, որ դու ինձ երեխա ունենալու մեքենայի պես նայես։
Ես այդ երեխու հերն եմ, ճիշտ է, չէ։ Ու ես իրավունք ունեմ որոշում կայացնելու։ Այդ երեխեն իմ տան մեջ է ծնվելու։ Առանց քեզ, թե քո հետ, այդ երեխեն մեկը իմ հետ է ապրելու։ Ես տեսնում եմ, որ դու թքած ունես իմ վրա։ Ու ամեն անգամ չես մոռանում ինձ դա հիշացնել։ Բայց այս անգամ ինչի՞ չես համոզում, որ ամեն ինչ լավ կլինի, որ դու կփոխվես։ Էլի եմ քեզ ասում, հավաքվի գնում ենք։ Նորից եմ կրկնում, այդ երեխեն իմ տան մեջ է ծնվելու, ուստեղ ես ու դու էլ կարևոր չենք, հասկանում ես։ Գոնե այս անգամ ասա, որ ամեն ինչ փոխվելու է, ամեն ինչ լավ է լինելու։ Ես քեզ չեմ կարող խաբեմ։ Հավաքվի գնում ենք։ Սպասում եմ քեզ դրսում։ Չես կոտրվում էլի, ոչ մի կերպ չես կոտրվում։ Ես միջև հիմա չեմ կարողանում Աստղիկի աչքերի մեջ նայել։ Ինչի ես հիմա հետս տենց խոսում։ Բա խոստումներդ։ Այն ժամանակ ուրիշ բան էիր ասում։ Ասում էիր, որ երկրից կգնանք, որ իմ հետ կմնաս։ Իսկ հիմա ինչի ես ինձ մեղադրում։ Ես քեզ ասել եմ, ես բաժանվելու եմ։ Ես տես բան եմ ասել։ Չէ, ես տես բան չեմ ասել քեզ։ Դու էլ գիտես չէ, որ եթե ես բաժանվեմ Աստղիկից ինչ կլինի։ Գիտես չէ աներս ինձ ինչ անելու։ Ինքը կարան այնց անի, որ ամբողջ Հայաստանում ես աշխատանք չկարանամ գտնեմ։ Իսկ այդ ժամանակ ինչ ենք անելու։ Այդ մտածել ես։ Ուրեմն եթե Ադամյանցի երեխեն մահացել է ծնվելուց, ուրեմն Խոսրովը այսինքն Խոսրովը ինչ։ Դու էլի մտքերով Խոսրովի հետ ես։ Չեմ ասում, չես կարողանում Խոսրովից կդրվես։ Վանո դուրս արի, հա։ Ինչ։ Վանո դուրս արի, ուզում եմ մենակ մնամ։ Ինձ պետք է մենակ մնալ։ Գնա Վանո։ Արև։ Տեսա, որ Միլենայի տանդույսերը վառվում էին, ասեցի տեսնեմ հասցրել ես, թե չէ։ Հա, հասցրել եմ, ու այդ քո շնորհիվ է, ուղղակի ուզում եմ հասկանամ ոնց ես իմացել։ Դե դու էլի մոռանում ես, որ փոքր գյուղ է ու բոլորը ամեն ինչ գիտեն։
Դե լավ, հիմա այդ չի, կարևորը որ հասցրել ես, չեմ ուզում պատկերացնեմ ինչ կլիներ, եթե հանկարծ։ Դու ամեն ինչ մի կողմ դրեցիր, ամեն ինչ թողեցիր ու Դե դա նորմալ է, բոլորն էլ իմ փոխարեն նույնը կանեին։ Խոսրով։ Վերջ Խոսրով։ Ես քեզ ուղղակի խնդրում եմ, էլ ինձ մոտ չգաս։ Լավ։ Հիմա դու միայն Միլենային ես, պետք միայն ու միայն։ Ու միակ մարդը, որ իրան կարա հանի ես վիճակից, այդ դու ես Խոսրով, հասկացի։ Ես իմ երեխուն տեր կլինեմ, ես իմ երեխու կողքը կլինեմ, Արև։ Բայց իմ երեխու։ Ոչ միայն երեխու Խոսրով, այլ նաև երեխայի մոր։ Մի մոռացի, որ Միլենան է քո երեխայի մայրը։ Հա, ու ցավոք սրտի այդ անուղելի է։ Դե ինչ ասեմ։ Լավ, կարևորը որ ամեն ինչ բարեհաջող ավարտվել է, ես գնամ։ Բայց մի բան եմ խնդրում։ Ուղղակի խնդրում եմ։ Եթե նույնիսկ մենք դրսում հանդիպենք իրար, եթե մեր ճանապարհները խաչվեն Խոսրով, ուղղակի անցի առանց բարևելու, լավ։ Մենք անծանոթներ ենք, մենք իրար չենք ճանաչում։ Հիմա ինչ ես սենց բաներ ասում։ Որովհետև Միլենան առանց պատճառ հիվանդանոց չի գնացել։ Ու ես էլ դու էլ մեր մեղքի բաժինը ունենք կատարվածի մեջ, վերջապես պիտի անկեղծ լինենք մեր հետ ու հասկանանք Խոսրով, որ մենք ենք մեղավոր։ Ու վերջապես պիտի վերջ դնենք այս ամենին։ Ես քեզ խնդրում եմ։ Արդեն ժամանակն է։ Հենց տեղ ու հենց հիմա արի վերջ դնենք մեր հարաբերություններին։ Հիմա դու ուզում ես, որ… Ահա, ես ուզում եմ, որ վերջակետ դնենք։ Հիմա հասցրեցինք կանխել աղետը։ Հիմա հասցրեցինք Խոսրով, բայց հետո հնարավոր է էլ չհասցնենք ու շատ վատ բան լինի։ Ես քո հետ համաձայն չեմ։ Ես քո ասած տարբերակով չեմ կարա ապրեմ։ Ես չեմ կարա քեզ տեսնեմ ու չճանաչելու տամ։ Պիտի կարողանաս։ Պիտի։ Արև ուզում է աշխարհնել ինձ դեմ, դուրս գա ես չեմ կարա։ Դու ինձ լավ գիտես։ Չեմ կարա ես։ Ստիպված ես Խոսրով։ Հանուն քեզ ու հանուն քո երեխայի ստիպված ես։ Արև, ինձ ու Միլենային կապում է ընդամենը այդ երեխեն։ Ու դու անընդհատ փորձում ես ճիշտ կյանքով ապրես, քո պատկերացրած ճշտով։ Բայց ինչ ճիշտ հասկացի։ Դու ինձ ասում ես արի վերջ տանք մեր հարաբերություններին։ Ստացվում է, որ ինչ-որ բան կա, չէ՞ որ ասում ես վերջ տանք։ Այսինքն, եթե ինչ-որ բան չլիներ, դու պետքա ուղակի օդից վերցնեիր ու ասեիր վերջ տանք։ Էդ էլ հո ես չեմ հորինել։ Քիչ առաջ ասեցիր։ Արի մի պահ կանգնի ու մտածի։ Դու Հենց դու ինչ ես ուզում։ Հիմա չէ, հիմա մի խոսա։ Խնդրում եմ Աշխեն, հարցեր մի տուր։ Ինչ ա եղել, լացել ես։ Մամ, եթե չասես ինչ ա եղել, հենց հիմա գնում եմ պապային ասեմ։ Ինձ խոսքեր տվե, չէ։ Մամ, անհանգստանում եմ, մենակ քեզ տեսնես։ Կլինի առավոտը խոսենք։ Մենակ խնդրում եմ, Արշակին ոչ մի բան չասես։ Խնդրում եմ ուղղակի։ Լավ, բայց սիրտս կանգնում է։
Մինչև առավոտ ինձ ժամանակ տար։ Հետո կխոսենք։ Չես պատասխանում։ Կարևորը որ ես գիտեմ իմ ճիշտ ճանապարհը։ Ճիշտ ճանապարհ չկա։ Ամեն մարդ ունի իր ճանապարհը։ Ու ամեն մեկը պետքա պայքարի իր երջանկության համար։ Կա։ Իմ երջանկությունը մաքուր ապրելն է։ Ոչ մեկի երբեք չցավացնելն է։ Ես գիտեմ որն է իմ երջանկությունը։ Գիտես Խոսրով շատ հաճախ մարդիկ երջանկությունը ուրիշ տեղ են փնտրում, ապրելու իմաստը ուրիշ տեղ են փնտրում, մինչդեռ իրանց երջանկությունը իրանց կողքին է։ Միլենան քեզ շատ է սիրում։ Ու դուք երեխա եք ունենալու, ես վստահ եմ, որ ձեր կյանքում ամեն ինչ լավ կլինի, ու դուք կդառնաք շատ լավ ընտանիք։ Ու ինչքան էլ այդ ժամանակը անցնի, Ստեղ մի բան կա, որ ավելի ուժեղ է։ Ու այդ չի թողնում, որ մարդ մտածի։ Բայց օգնում է, օգնում է, որ նոր ճանապարհներ փնտրես։ Ես քո ասած ճանապարհին շատ մոտ եմ եղել, բայց կեսից կանգնել եմ, չեմ կարացել շարունակեմ։ Ես Միլենային ասել եմ, ինքը գիտի։ Գիտես, ես էլ էի մի ժամանակ տենց մտածում, Մինչև ինչ։ Մինչև իմ կյանքում էլ հայտնվեց այն մարդը, Ում ինչ, պատասխանի։ Խոսա արև։ Այդ հիմա շատ կարևոր է։ Ոնց է իմ թագուհին։ Որ ես բառերը լսում եմ, արդեն ուրախ եմ։ Ինչքան էլ թաքցնես, միևնույն է, ես տեսնում եմ, որ լավ չես։ Ժպտում ես, բայց աչքերիդ փայլը չկա։ Պապ։ Ինչքան էլ երգես, մեկը ես տեսնում եմ, ամեն ինչ պարզ տեսնում եմ։ Ես լավ եմ։ Իսկ են տղան, դասընկերդ։ Առնակը։ Լավ տղա էր երևում։ Պապ։ Պարզ հայացք ուներ։ Ես մարդկանց շուտ եմ ճանաչում։ Ինձ թվում է Առնակի հարցում չեմ սխալվում։ Մենակ նրա համար, որ մոռանամ, պետք չի պապ, որ դու։ Վերջ, էլ մի շարունակի, թե չէ իսկապես կնեղանամ։ Ուրեմն հորդ մասին այդ կարծիքն ունես, հա? Դու են նորն ասեցիր, որ լավ ժամանակ եք անցկացրել։ Հա, պապ, իր հետ հետաքրքիր է, ինքը շատ թեթև բնավորություն ունի ու լավ դասընկեր է, բայց ընդամենը դասընկեր է։ Իսկ ես ուրիշ աչքով նրան չեմ էլ նայում։ Պապ, ես էլ քեզ եմ լավ ճանաչում։ Դու նենց հեշտությամբ համաձայնվեցիր։ Որովհետև ես ուզում էի, որ իմ աղջիկը ծրվի, դուրս գա, ժամանակ անցկացնի, որ ես պատերի մեջ բանտարկյալի պես չապրի։ Եթե ես քեզ ստիպված ցավ եմ պատճառել, իմացիր, որ այդ դիտավորյալ չեմ արել։ Ես չեմ ուզում Առնակի միջոցով քո հիշողությունից ջնջել այն ինչ եղել է։ Ես քեզ ուրիշի գիրկը չեմ տալիս։ Դու գիտես, որ ես նման բան չեմ անի։ Ես կմոռանամ։ Աղջիկս, տանը երբ մի իրակ ուտրվում,
Մենք այն հեշտությամբ դեն ենք նետում։ Հինը հեշտությամբ փոխարինում ենք նորով։ Բայց այստեղ ուրիշ մեխանիզմ է։ Այստեղ մի բան որ կոտրվեց, վերանորոգելը դժվար է, բայց փոխարինելն անհնար է։ Ես դա հասկանում եմ։ Պապ, ինձ ուղղակի մի քիչ ժամանակ է պետք, ու չեմ ուզում, որ ավելորդ անգամ այս թեմայով խոսենք։ Արի, ինձ թվում է, դու այս պատերից արդեն ձանձրացել ես։ Գիտես Խոսրով, մամայիս ու Նարինեի մահից հետո ինձ թվում էր, որ իմ կյանքը ավարտվել է, ու կյանքի բոլոր գույները խամրել էին, ես էլ ապրելու ոչ մի ցանկություն չունեի, իմաստ չունեի կյանքի, իսկ հետո մեջս ուժ գտա, հավաքեցի ինձ, մի կերպ սկսեցի աշխատել, հիմա էլ փորձում եմ անձնականս դասավորել, հա չեմ ասի, որ ամեն ինչ շատ լուրջ է, բայց ինչ իմանաս ինչ կլինի, ամենայն դեպս առայժմ ես ինձ լավ եմ զգում։ Դու? Հա ես վերջապես գտել եմ մեկին, ում հետ հաճելի է, ում հետ ես կարողանում եմ լավ ժամանակ անցկացնել, ում հետ ես ուրախ եմ։ Չէ դու լսում ես, դու ինչ ես խոսում ես, ինչ հեքիաթներ ես պատմում։ Բայց ես ճշմարտությունն եմ ասում։ Ինչ ես խոսում։ Այս ոչ քո բառապաշարն է։ Ինչ լավ ժամանակ անցկացնել, ինչի մասին է խոսքը։ Դու քո ասածին հավատում ես։ Ես ասում եմ, մեն ինչ կա։ Հիմա դու ինձ ուզում ես համոզես, որ դու ինչ-որ մեկի հետ հանդիպում ես, հա։ Չէ, ես քեզ ոչ մի բան չեմ ուզում համոզեմ, բայց հա հանդիպում եմ։ Ասեմ իմանաս, որ հեչ լավ կատակ չի։ Բայց կատակ չի Խոսրով։ Ես ասում եմ, մեն ինչ կա։ Ինչ կա չհավատալու կամ ինչի պետքա քեզ խաբեմ։ Չգիտեմ, ուզում ես գնա Միլենայից հարցրու, ինքը մեզ միասին տեսել է։ Մարդ ես գտել։ Վկա ես գտել քո համար։ Դե Միլենայից չես ուզում իմանաս, ինձ էլ չես հավատում, չգիտեմ, հեսա ամբողջ գյուղը քեզ վկա, ումից ուզում ես հարցրու, չունեմ թաքցնելու բան։ Ասում ես հանդիպում ես, հա։ Հա, հանդիպում եմ։ Ծիծաղս գալիս է։ Չգիտեմ ինչի ես մտածում, որ ես քեզ պետքա խաբեմ, ու չգիտեմ ինչի է ծիծաղալու, որ ես հանդիպում եմ ինչ-որ մեկի հետ, ինչ իրավունք չունեմ։ Չեմ հավատում, հավատս չի գալի։ Ուրեմն լսի Խոսրով։ Ես իմ կյանքը սկսել եմ նոր ու մաքուր էջից։ Իսկ դու ամուսնացած ես, ու քո կինը երեխա է ունենալու։ Ուրեմն խնդրում եմ, կնոջդ վերցրու գնացեք քաղաք ու հեռու մնա ինձնից։ Ինչի ես դու ինձ ամեն անգամ հիշացնում, որ ես կին ունեմ ու երեխայի եմ սպասում։ Ինչի ես ամեն անգամ ինձ դրա մասին հիշացնում։ Ես էլ չեմ մոռանում։ Որովհետև պարտավոր ես։ Ես փորձում եմ դասավորել իմ անձնականը։ Քեզ էլ նույնն եմ խորհուրդ տալիս։ Միլենային վերցրու ու գնա Խոսրով։ Ու որ ես էլ քեզ երբեք չտեսնեմ, երբեք։ Ես համոզված եմ, որ ձեզ ժամանակ է պետք։ Դուք իրար կհասկանաք ու շատ լավ ընտանիք կկազմեք։ Ձեր մոտ ամեն ինչ լավ կլինի Խոսրով, ոնց որ իմ մոտ է լավ։ Քեզ ասել եմ, որ դու շատ լավ հեքիաթ ես պատմում։ Կգնաս երեխեքի համար հեքիաթ կպատմես, լսում ես։ Ինձ այդ հեքիաթները մի պատմի։ Վերջ։ Այս մեր վերջին հանդիպումն է։ Խոսրով, ես չեմ ուզում խղճի խայթով ապրել։ Արի ոչ ես խղճի խայծ կամ ոչ էլ դու։ Արի մաքուր ապրենք։ Կնոջդ վերցրու գնացեք քաղաք։ Երջանկություն ձեզ։ Հանդիպում աղջիկը։ Չի կարա տենց բան լինի։ Չի կարա։
Սեդա ջան, այսօր ազատ եմ ու այս գեղեցկուհիների ինտերակցիոնից չեմ հրաժարվի։ Վաղուց իրար հետ չենք նստել, չենք զրուցել։ Այս վերջերս Խոսրովի խնդիրներով շատ ենք տարված։ Մի բան չխմենք։ Ինչ եք ուզում։ Սուրճ թե թեյ։ Սեդա։ Դու որոշի։ Ես իմ տիկնոջ ճաշակին վստահում եմ։ Մաման իրան նման չի։ Մամ, կամ տրամադրություն չունես, կամ չես խոսում ընդհանրապես։ Չէ, նորմալ է ամեն ինչ։ Դե ասա Սեդա ջան, ինչ ենք խմում։ Մենք քո ճաշակին վստահում ենք։ Վստահում եք, հա։ Դու էլ ես վստահում։ Ես էլ ձեզ եմ վստահել, ամբողջ կյանքս, քեզ Արշակ, ու միշտ մտածել եմ, որ այս տանը պետք է ապրել քո կանոններով, որովհետև դու միշտ ճիշտ որոշում կկայացնես, ու տենց էլ ապրել եմ, վստահելով, ու չեմ մտածել երբևիցե, որ այս տանը սուտը տեղ ունի, ու չեմ մտածել, որ այս տանը անդամները իրարից գաղտնիքներ կունենան, տենց ապրել ու վստահել եմ։ Սեդա ջան, ես ընդամենը հարց տվեցի։ Մամ, ինչ ես խոսում։ Ասացի չէ, որ պատրաստվես գնում ենք։ Ես չեմ ուզում գամ։ Լավ, ուրեմն մնա։ Առավոտ կգամ, բայց հանկարծ հիմարություն չանես։ Դու գնա ես ինձ վատ եմ զգում։ Եղավ։ Չէ, ուղղակի վստահելուց խոսքը գնաց, ուղղակի ասեցի։ Չէ, որ ես ես վստահում եմ։ Ու գիտեմ, որ դուք երբեք իշ չեք խաբի, չէ, Աշխեն։ Արշակ։ Տես չի։ Մենք ամբողջ կյանք իրար հետ ապրել ենք։ Իրար հետ շատ բաների միջով ենք անցել։ Դու լավ գիտես։ Ու միշտ համոզված եմ եղել, որ դու ինձ երբեք չես ստի։ Դու էլ։ Բայց գիտես, ես իմ ապրած կյանքից ինչ եմ հասկացել, որում ամենաշատն ես վստահում, սիրում ու համոզված ես, որ այդ մարդը քո ամենամտերիմն է ու երբեք չի հարվածի, հենց ինքն է քեզ մեջքից հարվածում է։ Դուք ինձ չեք խաբի, չէ՞ երբեք։ Մեջքից չեք հարվածի, չէ՞։ Ես չէի սպասում, որ խոսքը ստեղ կհասնի։ Հարազատները նրա համար են, որ միշտ աջակցեն, միշտ կողքդ լինեն, երբեք մեջքից չհարվածեն։ Կարծում եմ, որ մարդու համար ամենամեծ հիասթափությունը գիտեք ինչ է կլինի։
Երբ որ ինքը իմանա, որ իր հարազատները իրան խաբել են ու դավաճանել են։ Դուք տես չեք անի, չէ՞։ Լավ։ Ձեզ երևի շատ սպասացրեցի։ Ինձ թվում է մի բան եղել է, մայրդ իրան նման չի։ Պապ, բայց ցավալին է նա, որ իրականություն է ասում։ Ու ես վստահ եմ, որ երբ այն օրը գա, որ դու իրան ասես ճշմարտությունը, շատ դժվար է լինելու։ Ես էլ գիտեմ, որ Սեդան այդ ճշմարտության հետ դժվար է հաշտվելու։ Դրա համար էլ լռել եմ։ Ու այդ լռությունը ինձանից երկար ու ձիգ տարիներ է խլել։ Երբեք ժամանակը չի եղել։ Ես միշտ սպասել եմ հարմար պահի, բայց ոնց հասկանում եմ, այդ հարմար պահը այդպես էլ չեն որսալու։ Մի օր իմանալու է։ Սուտը հավերժ չի լինում։ Ես գիտեմ, որ ես գաղտնիքը հետս գերեզման չեմ տանելու։ Պապ, բայց հիմա ինչի մասին էր խոսում։ Չեմ հասկանում։ Լավ, երևի ուղղակի լարված է։ Իրան նման չի։ Սեդան երբեք ես վիճակում չի եղել, երբեք այսպես չի խոսել։ Հիմա չեմ ուզում սրեմ իրա վիճակը։ Առավոտյան կխոսեմ։ Սեդա։ Սեդա։ Չեմ հասկանում։ Առավոտ շուտ ուր է գնացել։ Գուցե Աշխենի սենյակում է։ Աշխեն։ Հա, պապ, բան է եղել։ Սեդային եմ փնտրում։ Վաղ առավոտ է ու Երևի Սոնայի ու երեխու մոտ է, ինչ ես տենց անհանգստանում։ Չգիտեմ, աղջիկս, չգիտեմ։ Բայց մորդ խոսքերը տարօրինակ պահվածքը մտածելու տեղ են տալիս։ Գուցե սխալվում եմ։ Չէ, պապ, չես սխալվում։ Ես էլ եմ ես վերջերս նկատել, որ մի բան են չի մամայի հետ։ Այ քեզ բան։ Այստեղ ես։ Ոնց տենում ես տեղ եմ։ Գնա հավաքվի գնում ենք։ Քո հետ եմ ասում, գնա հավաքվի գնում ենք։ Լավ։ Տարիներ շարունակ ես մշուշի մեջ եմ ապրել։ Կորցրել եմ երեխայիս ու չեմ իմացել։ Քո ու Մուշեղի հարաբերությունները պատճառ դարձան, որ ես ծանր ծննդաբերություն ունենամ։
ու հետևանքը։ Ես գիտեմ որտեղ ես։ Կարող եմ քեզ հյուր գալ նանե։ Իսկ իմ երեխան չկա։ Գնացել է ու անհաստ է։ Ես իրեն չեմ կարող այցելել։ Քո պատճառով տունս ավերակների եմ վերածել։ Իմ տանը քաոս էր տիրում, բայց ինձ հաջողվեց այդ փորձությունը հաղթահարել։ Հիմա հասկանում եմ, որ այդ խաղաղությունն էլ ժամանակավոր էր։ Դու մեր անցյալում չես մնացել նանե, չէ, դու ապրում ես մեր հետ, մեր տան պատերի մեջ, միշտ քո շունչն եմ զգում, դու մեր ներկայում էլ կաս, իմ տղան, իմ Խոսրովը, քո երեխան ինձ բաժին է հասել, դուք չկարողացաք գնահատել Աստծո կողմից դրված պարգևը, ավելորդ համարեցիք, դժվարություն համարեցիք, այսօր այդ երեխան լցրել է իմ կյանքը, ինձ ուրախություն է բերել, իմ կյանքին իմաստ է տվել, անգամ օգնում է ինձ, որ կորստիս հետ հաշտվեմ, չգիտեմ երևի, քեզանից շնորհակալ պիտի լինեմ, ես պատրաստ եմ ամեն ինչ անցյալում թողել ու ապրել ներկայով, ու այդ ներկայում Խոսրովը իմն է, իմը, ես եմ նրա մայրը, ու ես ուրիշ ճշմարտություն չգիտեմ, որովհետև ինձ համար ուրիշ ճշմարտություն չկա, ես 3 երեխա ունեմ, այդ ամեն ինչից հետո Աշխենս է ծնվել, բայց եթե այն ժամանակ իմանայի, որ երեխես մահացած է ծնվել, չէի ապրի։ Նանե, դու գնացել ես ու Խոսրովին թողել ես ինձ, ուրեմն հիմա էլ այնպես արա, որ Խոսրովը իմը մնա։ Խոսրով, նեղվեցիր, հա, թե էլի ասելու ես, որ հետ գնամ, երևի էլի արևով ես չես սկսելու զբաղվել։ Նստի ավտոն, Միլենա։ Արևի նոր ընկերն է, նորահայտ, խանդում ես։ Ծանոթ ավտո է, ուզում եմ հասկանամ ով է։